Պետության հրապարակի վերանորոգման համար Լինսի հիմնադրամի միջոցներից հատկացվել է մոտ 1.900.000 դոլար։ Այստեղ նորություն է կենտրոնի մարմարապատ գորգը, լուսավորման 40 սյուները և ընդարձակված հարթակները։ Մնաց սիրուն ներկել, այս բոլոր շենքերը լուսավորել և երևի աշխարհի ամենից գեղեցիկ հրապարակն է լինելու։ Եվ կանենք դա մինչև արդեն դեկտեմբերի 1 շենքերի լուսավորությունը կավարտենք։ Մնացած հարցերը կարծում եմ նորմալ են։ Եվ որակի առումով և տեմպի։ Նոր դեմք ստացած հրապարակում իսկապես ուրախ տրամադրություն էր։ Հրապարակով անցավ առաջին հարսանիքի շարասյունը, իսկ ամեն ուրախության հայտնի խորհրդանիշ հանդիսացող զինվորական նվագախմբի ետևից համակայլ փորձում էին շարժվել երեխաները, հատկապես տղաները, երևի նրանց մեջ վաղվա զինվորներ խոսում, ծնողներն էլ բարեհոգի նայում էին նրանց խրոխտ քայլքին։